Ֆիրդուս Prime Residence Երևանի նոր կենտրոնը Գրետա, ուզում ձեզ հարցնել, ինչու որոշեցիք այդ միջոցառմանը COP29-ին, որ կլիմայի ճգնաժամի դեմ պայքարի ամենամեծ միջոցառմանը, և որոշեցիք այստեղ Հայաստան գնալ, ինչու սա արեցիք, և այստեղ մեզ հետ լինեք Հայաստանում այս միջոցառման ընթացքում. Նախ առաջ ուզում շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր այսօր այստեղ են, կազմակերպիչներին և նաև մյուս պանելի բանախոսներին, որոնք ձեր հույժ կարևոր տեսակետներով հանդես եկաք այսօր այստեղ. Գիտեք, ինչու ես կոպում չեմ, շատ պարզ է. Հիմնական սկզբունքը կլիմայի արդարության այն է, որ ես և շատ ուրիշ կլիմայի ակտիվիստներ առաջ ենք աշում, ինչու ենք մենք կլիմայի ակտիվիստներ նախ և առաջ։ Մեր և դրանց օրակարգերը բոլորովին անհամ COP29-ի հետ բոլորովին տարբեր են հակասում են այն իրականությանը, որ տեղի ունենում Ադրբեջանում, Ադրբեջանը նախկինում զանազան բանախոսել բեմ մարդունի ասասին, որ շատ ռեպրեսիվ նանգ են, որ վարելիք հանածոների ատարություն է ուզում լայնել և նաև պատասխանատու էթնիկ զտման համար պարզապես սրտխարոց առաջացնում, երբ նվազագույն է, եթե ասեմ, ուղակ այդ երկերեսանիությունը, կեղծավորությունը, որ այդ կլիմային ուղղված կոնֆերանսը, COP29-ը, տեղի ունենում այդ երկրում, սա ուղղակի կեղծավորություն և երեսպաշտության երկերեսանիության ծայրահեղ դրսևորում է. Ադրբեջանը ոչ միայն կարողանում այս սարսափելի հանցագործությունները կատարել և չպատժվել, այլ նրանց նաև համար դռները բացվում, նրանց խոսք է դրվում աշխարհի բեմու վրա, օրինականացնելու այս սարսափելի մարդու իրավունքների սարսափազդու խախտումները, գրինվոշինգը, էթնիկ զտումը, և աշխարհը լուռ է, և նրանց տալիս այդ հնարավորությունը. Նորից և նորից մենք տեսնում ենք, քանի որ սա միակ դեպքը չէ անշուշտ։ Մենք պետք է դադարենք ձևացնելուց, որ կլիմային ուղղված կոնֆերանսը, երբ մենք իրականացնում ենք այսպիսի մի վայրում, այնպիսի մի երկրում, որոնք ռեպրեսիվ մոտեցումներ ունենք, որոնք ճնշում են իրենց իսկ բնակչությունը, Ադրբեջանի ակտիվիստները շատ են ասում, նրանք այն կարծես ապրում են բանտում իրենք իրենց, որտեղ իրենց իսկ մարդու իրավունքները նրանցից խլում է պետությունը, մենք մինչ հիմա խոսում ենք շարունակաբար քաղաքացիական մեջ ճնշումներ են դերվում, և այն ձայները, ովքեր փոփոխություններ են ուզում, նրանք սիստեմատիկ կերպով լրացվում են, այսպես ասած, նրանք գերեվարվում են, նրանց բերանը փակվում է, և այսօր բազմիցս նաև լսեցինք այդ էթնիկ զտումը, որ Ադրբեջանը, որի համար Ադրբեջանը պատասխանատու է, այն շարունակական դժվարությունները, տառապանք, որի միջև շատ հայեր անցնում են Ադրբեջանի զինվորական, ռազմական ագրեսիայի արդյունքում, այն խոշտանգումները, բռնի տեղահանումները, գերիները, պատանները, էթնիկ զտումը և ֆիզիկական և հոգեբանական վայրագությունները, որոնց միջով մարդիկ անցել են, սա անհանդուրժելի է, սա անընդունելի է, բաց հարցակապես անընդունելի է այն փաստը, որ աշխարհը շարունակաբար մնում է լուռ, և թույլ է տալիս Ադրբեջանը գրինվոշ անի այս հանցագործությունները, անընդունելի է բաց հարցակապես. Եվ անշուշտ մի ուրիշ փաստը, որ պետք է աշկի առնենք, Ադրբեջանի հիմքում ամեն ինչ դա վարելիքային հանածոներն են, և դրանք ուզում են ելավելի ընդլայնել այս արտադրությունը, և այս մի աշխարհ, որը շարունակում է ներկրել այս վարելիք հանածոներ Ադրբեջանից, և շարունակում է լուր մնալ այս ամենի շուրջ, անշուշտ սա անընդունելի է. Մենք չենք կարող ընտրել, թե որ մարդկային պայքարներն ենք, որ իրավունքներն ենք մենք ուզում պաշտպանել, քանի որ եթե մենք իր արդարության համար ենք խոսում, դա պետք է նշանակի արդարություն բոլորի համար, արդարադատություն բոլորի համար։ Հիմա ես կարծում եմ, որ բոլորս հարցեր ունենք տալու։